Եղբայրներ, կարդանք Երեմիա 44:8-րդ համարը, այնտեղ ասվում է, որ ինձ բարկացնեք ձեր ձեռքի գործերովը Եգիպտոսի երկրումն ուրիշ աստվածների խունկ ծխելու համար, ուր որ դուք մտել եք պանդխտանալու համար, որ ձեզ բնաջինջ անեք եւ որ անեծք ու նախատինք լինեք երկրի բոլոր ազգերի մեջ։ Մի վերադարձեք մեղավոր կյանքին։ Եթե կորցրել եք ձեզ, ապա մի գնացեք հետ Եգիպտոս։ Եգիպտոսը մեղքի կենտրոնն է, սատանան ձեզ կանչում է։ Ապաշխարեք եւ ասեք. «Տեր, ես այսպես չեմ ցանկանում ապրել, ես զղջում եմ», եւ Աստված կօգնի ձեզ։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ այս մարդու համար արցունքներով։ Նրանք մոլորվել են եւ կարող են ընդմիշտ կորչել։ Սատանա, հեռացիր այս մարդու կյանքից Հիսուսի անունով։ Ամեն։